Այս տարի Սուրբ Սարգի զորամարիտոնը նշում ենք հունվարի 31-ին։ Սուրբ Սարգիսը երիտասարդների արագահաս բարեխոսն է։ Այսօրը երիտասարդներն աղոթում են Սրբին, որ իրենց աղոթքները հասցնի առաստված։ Տոնը նշվում է ոչ միայն եկեղեցական ծեսերով ու աղոթքներով, այլև ժողովրդական ավանդույթներով։ Մի փոքր ալյուր, ջուր և մի քանի պտղունց աղ։ Հեշտ բաղադրատոմս է, սակայն շատ երիտասարդներ այս բաղադրատոմսի հետ կապում են իրենց ամենանվիրական երազանքը։ Ըստ ժողովրդական ավանդության, Սուրբ Սարգսի տոնին նախորեին երիտասարդներն աղի բլիթ էին պատրաստում և ուտում գիշերը, որպիսի երազում տեսնեն այն միակին, ով իրենց ջուր կտա։ Մինչ այսօր այդ ավանդույթը պահպանվել է։ Աղի բլիթը պետք է լինի որքան հնարավոր է աղի, որպիսի երիտասարդները երազում պարտադիր իրենց ապագա սիրուն ջուր մատուցեն։ Եթե այդ օրվան էլ չհավատաս, ամբողջ տարվա մեջ դու մեկ անգամ երազ ես տեսնում ու կատարվում ա, ուզած-չուզած դու հավատում ես։ Ժողովրդի մեջ դա արդեն արմատավորվել, արդեն հասել ա այն կետին, որ պետք է ինչ-որ երազը հուշի քեզ, թե դու ինչ պետք է կյանքում, այսինքն մութ կյանքից լույս կյանքը, ինչ պիտի անես։ Այնց այդ կապը մութի և լույսի միջև աղի բլիթն ա ստեղծում։ Աղի բլիթ պատրաստելու ժողովրդական տարբեր սովորույթներ և ավանդույթներ կան։ Ըստ ազգագրագետի բլիթը պետք է պատրաստի ոչ թե այրին, այլ երջանիկ կինը կամ աղջիկը։ Պետք է պատրաստի երջանիկ կինը, որպեսզի փոխանցվի այդ հոգևոր կապը, փոխանցվի խմորի ալյուրի հետ, որովհետև մեր ավանդույթներ մեջ ալյուրը ծորենը հոգի ունի։ Ըստ ավանդույթի Սուրբ Սարգի զորավարի տոնի նախորեին տանիքին կամ պատշգամբին փոխինձով կամ ալյուրով մատուցարան պետք է դնել և սպասել զորավարի ձիու պայտի հետքին։ Սովորության համաձայն Սուրբը պետք է հրեշտակների ուղեկցությամբ անցնի և մատուցարանի մեջ դրված ալյուրի կամ փոխինձի մեջ թողնի իր սպիտակ ձիու պայտի հետքը։ Այդ տարի իրականանա հավատացյալի երազանքը։ Միջնադարում միշտ այդ հաղթանակողը ձիավոր է եղել։ Եվ այդպես ձիավորի կերպարը, որպես ասենք իրս կատարողի, իհարկե նա պիտի գար Սուրբ Սարգսի կերպարանքով։ Բայց և ժողովրդական ավանդություններում նաև աշուական երկերում պահպանված են, թե ինչպես Սուրբ Սարգիսը բարեխոս է սիրահարների համար, այսինքն դա միջնադարյան դարձյալ խորհուրդ է, որ գալի և զորանում է այսօր մեր օրերում։ Նա կարող էր գել ու գազանի բերանից մարդուն փրկել, կարող էր բուքի բորանի այնպես բերքը պահել, ծորենը պահել, բացի դրանից նա կարող էր ջրել, արտը ջրել, այսինքն տեսեք ընդեղ ավանդույթի մեջ ասում է պետք է ինքը իր սմբակով խփի ժայռին, ժայռից ջուրը դուրս գա, որպեսի որոքի դաշտը, որպեսի ծորենը աճի։ Երիտասարդներից ոմանք հավատում են, ոմանք ոչ Սուրբ Սարգի տոնի զորությանը և աղի բլիթի երազահայտնությանը, բայց արի ու տես, որ երբեմն երազներն իրականություն են դառնում։ Արկղով լիմոնադ եմ տարել, իմ այդ ճանաչած ընտրալի տունը, արկղով լիմոնադ, այն ժամանակ սպեց լիմոնադը մոդա էր, ու տարել եմ, դրան առաջը դրել եմ, դուրը բացել ա ինքը, կնոջս անունը Լարիսայա, դուրը բացել ա ինքը, ու մի հատ շիշ վերցրել ա արկղից, հետո անցավ մի քանի ամիս, մի քանի ամիս, ես ոչ էլ իրեն ճանաչում էի, անցավ մի քանի ամիս, մի երկու-երեք ամիս, մի առիթով միտեղ հանդիպեցի առաջի անգամ իմ այդ ընտրյալին, հանդիպեցի ու որ հանդիպեցի հանդիպունից հետո երեք ամիս ամառը ամուսնացել ենք։ Գերել եմ, բայց ընդհանուր տարբեր մարդկանց եմ տեսել, բայց ամուսնացել եմ նորմալ, մարդը գոյություն չունի։ Չեմ հավատում։ Տեսել եմ, ջուրը բերես տվես, բայց դե թափեցի ջուր, ուրիշ ջուր խմա, կրանցից լսեցի, ու տենցել ուրիշին առա խալով։